Արտուրը տեղով դու ես անցնում, եկել տաքսիներ են ապել։ Ու ֆայտոնը։ Հա։ Դու էլ էիր տենց անում նոր ապել մեզի։ Տերե բան էիր տալի քաղաքով։ Դա ես ինչ հետաքրքիր բան է։ Ամենակայֆը գիտես որն է։ Ես մի հատ Դիասավանից հոտ քաշեմ, աղբոր նման շատ եմ սիրում։ Այդ հանք են պուճուրը, թե էս մեծը։ Սենց ամբողջը Յասամանը Համլետ։ Պոկեն քո չեն ասի, ինչի պոկեցիք։ Այ։ Հիշեցի քո դպրոցը։ Բայց իրանք կբացատրեն։ Պուճուր, Կարամ բացատրել։ պուճուր, որ պոկես, պուճուր պոկես, որ քիչ նստես։ Սա հոտը ուրիշ է։ հաշվեն։ Քանի հատիկ այդքան ես նստելու։ Այս է սպիտակ, հա։ Օ, սպիտակից ուրիշ հոտ է։ Հա։ Բայց ես չգիտեի սպիտակ էլ կա։ Արմին, այնտեղ ծաղիկ ծաղկանոց, հա։ Հայկական եկեղեցի շատ հեռու է։ Կայնի ասեի մի անգամ Արման։ Հետը կեսասի մարտով քաշած մի տեղ Այո, ենք նստելու։ Էսի կարող է աստղա վերևից որ նայես։ Հա, ոնց որ։ Չէ, շատ անկյուններ ունի։ Բայց Լույս ջան, այդ ծաղիկները ափսոս են, միտակ չափսոս։ Չէ, ափսոսա։ Օ, շատ հետաքրքիր է։ Նայել եմ։ Մարդիկ աշխատել են օրին։ Հələ մի հատ թիմ հավաքվեք։ Հովանուր է։ Մեր ընկերը Ամերիկայից է։ Նկարչան նոր մեզ նկարեց բոլորիս։ Մեր պատմիչիկն է դառնում։ Հունական ստայլ, Գառնու տաճարի ստայլ։ Լինի, որովհետև էսկեսի խոնավ երկիր է։ Ախպե մենք ստե բորբսնում ենք։ Ես ասում եմ մի կես ժամ, որ երկար կայնում ես ստե, ոտը այդ մամուռ ա կապում։ Մանուշակի նման ծաղիկ է։ Երկար է տրասները, Ստանցիաները մեկ մյուսից մեկ րոպե ան, երկու րոպե։ Էլ ենք մեզ։ Բա քուրիկը։ Լավ է բանը։ Դու լավ ես։ Այ տղա։ Հավաքվեցինք էս հայերով, հա, էս էլի, էսա, Շատանում ենք հայերը։ էս Արմանը շատանանք, կռուգը տվենք։ Բարելով էլ գա։ Բարելով էլ գա, տեսա։ Ինչ ա պարում։ Լա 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 լա։ Բա իմ ավտոն տեսա՞ք։ Որ ասում է իր ականջներով ուրիշ մուզիկա է գնում։ Ինը։ Վարդանի ավտոն է, է։ Հայկական է։ Հոպարս լավ չի։ Հոպար տարու գացել է, նայ։ Բայց էդի զեբեդիկո չէր, դու մի քիչ ավելի Ոնց որ հնդկական ինչ որ բան է։ Արմինե, գնա։ Բա։ Նոր հոր հետ որ խոսում էինք, է։ Հա, որ ասե հարութը շատ է։ Հա, Հարութի, բա, Հարութն մեզ ասեց, որ անձրև ապեր։ Բա, բա, բա։ Զանգեք Հարութին, ասեք, լավ ենք պրծել ապեր, կտրվեց անձրևը։ Անդո, Անդո չէ, արա Անդրանիկ։ Անդրանիկ։ Հա, բա։ Անդո չեն ասում։ Քաջ Անդրանիկն է։ Չէ, ոչ մի չի ասում Անդո։ Հələ ինչ լավ ես դրել օրենքը ապեր։ Անդրանիկ ախպեր, ինչ Անդրանիկ։ Անդրանիկ։ Անդի ենք ասում կարճ։ Հեռու եք մնում ստեղից Անդրանիկ։ Ասում Անդի։ Շատ հեռու եք։ Մեզնից մի 25 րոպե ավտո։ Հա, այդքան չի, բայց մոտիկ է չի։ Նայած այսօր Հա, ինքը մինչև տուն հասնի ստեից, ախպեր, մենք Բրատիսլավա տունը կլնենք։ Այսօր կիրակի է, հեշտ կլինի։ Չէ, չէ։ Շատ կլինեն։ Բայց փակ էր Անդրանիկ ջան, այս կենտրոնը ինչի համար էր փակ ապեր։ Ինչը։ Մի փակ էր սաղ ճամփեքը տենց։ Նորմալ աստեղ։ Այսօր մարաթոն էր։ Այսօր մարաթոն է։ Այն աստղները, վզները քծած վազնում էին։ Արա, ստեղ կար, ինգե ճիշտ ես ասում, տեսանք, հա։ Ես էլ ասում եմ, շինարարություն են անում, ինչ են անում։ Այս Յասամաններ ինչ լավ են անում։ Այնպես կուբիկներ էին արել, ախպեր, նավիգացիան ախպեր, ան։ Էնովա գալի, ովքեր են գալիս։ Ապեր, ես քեզ դե քաղաքապետ եմ տալու։ Բարև քուրս, ո՞նց ես։ Բարև աղբերս։ Վերջապես եկանք, ստիկովկա ելանք։ Ապե կինոյի տղեն ա։ Կինոյի տղեն ա, հեսա վաղը մյուս օրվանից ա։ Երբ եք գալու մեր տուն։ Ես չի ճանաչի։ Մի հատ խոսք տուր, երբ եք գալի նորից մեր տները։ Արմանը թող ասի։ Արման արի։ Արման արի խոսք տուր։ Ինչ խոսք։ Երբ եք գալի նորից։ Մաթան մեծացել, մի հատ գազան ա դառել, ոնց է։ Երեխեն մեզ գիտես ինչ կանեն, մենք երեխան։ Մի հատ հարց տամ։ Ինչի՞։ Ձեզ չես կիսել երկու հատ արել, պստես չես արել։ Դուրը եկավ։ Մյուս տենալուց ավելի փոքր ա լինելու։ Բրատս, Բա ո՞ր են ձեր երեխեքը։ Թողիկ մամայի մոտ, թող ջան։ գաթից բերել տենի գոնե արա։ Գաթը Որ գաք մի օր մի քիչ երկար ժամանակով կմնաք մերյան, այն ժամանակ արդեն կհասկանաք։ Տեսար։ Տեսաք մեր գառուկաճը։ Քաղաքապետն ենք տնելու ես աստի։ Սաղ գիտի։ Հա, բայց ասել եք պարլամենտ, Ապեր։ խորհրդարանի շենքը, Արման։ Մենք չենք ասել, մենք Արտուրենց որ ասի, որ աշխատում ես համապատասխան օդանավակայանում, ասում է, այդտեղ ունենք էլի աշխատող ենք, կարա ճանաչում ես։ տղեն, Արմանը։ Արմանը։ Բա ասի Արման, ասում է, Արտակի տղեն կլինի։ Ինքն է, բա ոնց կարող։ Դե չփոփանք, Առնակը իմ փեսուս, Նոր գույն փեսը։ փեսն ա։ Փեսն ա։ Այտենց, հա։ Մեկ է Գայանին այնտեղ գիտենք, հա։ Բայց այն Արմանը ավելի ջահել, հա։ Նարեկ կանով տղա էլ կա, էլի Այ մի տես մենք ընկերն ա։ արդեն ավելի գիտեմ ես էլ։ Էտա, մի հայ որ մի տեղ մտնում է, սաղի տալմատ։ Αերոպորտը վերցրել եք ձեր ձեռը։ Չէ, էլը չէ, էլը չէ։ Ուզում ենք, բայց Հա, մենք ախպեր տենց արինք, ախպեր, Հայաստանի թռիչքը սարքինք Վրատիսլավայից։ Ինադու արինք։ Լավ, հեսա գալու եմ, մի ամսից գալու եմ։ Մի ամս էլ չի դա։ Հա, դու էլ ես տենց անում։ Դե հարմար է։ Բան արինք, Ամջան, Fly One-ով բաները թռիչքները հանել, ապրիլ, մայիս ամիսներին էլ չկան։ Հա, չկա, բայց կլինի հետո։ Հայաստանից Ավստրիա պրյամո չկա, հանել են։ Էլի կա Հայաստան թռնող, բայց ահագին թանկ է ամեն դեպքում։ Ավստրիականը։ Ահագին թանկ։ Բայց էլի կմտնի։ Բա։ Դու գալիս ես։ Ապե շատ լավ։ Բա եկեք այդքան Նայ, Արման, Այն արձան դա կողեկային է, բայց թփով։ Արման, որ անձրև եկավ, ապեր, Արտուրն ասեց, լսում ես, որ անձրև եկավ, Արտուրն ասեց, ախպեր, երեք ֆրանկ եթանք, մոտը արևը։ Ես մտածի, ես տեսա αերոպորտի ճամփով եկա, բան եկա, որ տեսա ռաթասում եմ, ասին դե կանգնել։ Հետո բայց նայ ինչ, արեցին եղանակ ա հիմա։ Եկա, ֆռացի, հետ գնացի, ախպեր, ճամփին ասի, ախպեր։ Գնացին գործի տեղով ֆռացի։ Ավտոյով մտնել ֆռամ, եթե անձրև եկավ, ավտոյով ֆռանք, Ինչքան նկարում։ ժամանակ ունենք, Ամջան։ Դե տենց էլի, մի ինչքան ուզենք։ Հեռախոսս մեռավ։ Երբ եք թռնելու։ Վաղը։ Վաղը։ Վաղը իրիկուն։ Բա, Ինչ է լավ։ Հեչ, բայց ես գիտեմ, հա, այսօր իրիկուն։ Արվանդանը սարքեթամ կայնեմ։ Դե լավ տեղավորեմ հա։ Այն արձանի էй։ Արման, ֆուտբոլ ես պարապե ապեր։ Չէ, Ինչ։ Տեյքվոնդո։ բայց այտենց ալում տեյքվոնդո։ Սպորտի հետ ացել է։ Սպորտի հետ Ապեր ֆուտբոլիստի բանա, տեսքա։ Που έχει βρει να πάνε πιο. Βρήκαμε στο TX στο σταθμό Hub Bangkok. Στο σταθμό δεν υπάρχει ένα μαγαζί, λέει, που κάνει Είστε πέντε για λίγες Οι μέρες ή άνθρωποι μπορεί να έχουν φτιάξει όλα αυτά, αλλά είναι πίσω, ρε φίλε. Δεν ξέρω αν Αλλά αυτό είναι Πήραμε πίσω. φρέντο εσπρέσο και μας δώσαν φραπέ, άστα. Όχι, ήταν εσπρέσο σκέτο. Δώστε χαιρετισμό στην Αθήνα. Όχι, Λάρισα. Λάρισα, κοντά στην Αρμενία είστε. Տղերք, Լարիսայից հույն են։ Ինչ արեցին սիրուն ա ժողովուրդը, ինչ ուզում ես ասա էլի։ Սիրուն։ Շատ սիրուն է։ Ու Իասամանի հոտը չեք պատկերացնի ոնց է տարածված ամբողջ տարածքով մեկ։ Ինքը իրան ինչ է ներկայացնում, ուղղակի Իասաման են տնկե, հոտը վերցրել է քաղաքով մեկ։ Ապե մենք սպիտակ չենք, դու ես։ Արման, էս որտեղ ենք ապեր, մի երկու բառով մեզ Իրանց բանն է, նացիոնալի գրադարանն է, ազգային գրադարանը։ Ազգային գրադարանը։ Դեպի Էսյանը ֆրա։ Որյանը։ Էսյանը։ Էսյանը դե հեն այն իրանց պրեզիդենտի, կանցլերի բանն է, նստավայրն է, այն կողմն էլ իրանց պրեզիդենտի նստավայրն է։ Բա էն դե, էն Էլի պարլամենտի շենքներ են սիրուն ձիերով, այն իրանց խորհրդարանի շենքն է, Ռաթհաուս է կոչվում։ Հա։ Այն մեծ շենքը խորհրդարանն է, այն կողքի են սիրուն շենքները, որ հիմա չի երևում։ Բանը շնում ստեմ հա գալի այդ մարդը։ Իրանց կանցլերը։ Կանցլերը չէ, պրեզիդենտը։ Իրանք շատ ազատ են, այսինքն առանց տիկնապահ։ Իրանց սովորական բանն է։ Հա, բայց նորմալ է, էլի, դա ինչ է։ Բա։ Էս աչը, բա ինչ է, ասեմ մուտքն է երևի ինչ որ։ Էս հանդես մնացած բաներ է, եղբայր։ Հա։ Իշխանը դրոշակ տան է, բրո, ամբողջ։ Էնի մեր Հայաստանին եկա, 4-րդ տոլի 5-րդն է էս կողմից։ Ժողովուրդ ով Վիեննայի աերոպորտով անցնում է, այս տղուն կտենաք, ճիշտ է, ֆորմայով կլինի դե բան։ Ֆորմայով կլինի։ Բայց դեմքս նույնն է ապրեմ։ Դեմքը նույնն է մնում։ Հա, ոչ մի հարցով չմոտենաք։ Չէ, չէ, դες խիստ է։ Զգուշ կլինի։ Դե հիմա ինձ շատ մարդիկ տեսել են, հիշում են։ Հաստատ լավ։ Չէ, լավ տղա է, շատ լավ է հիշում։ Ինքն է մարդկանց ճանապարհում, տենանք էլ ինքը երբ է գալու։ Օգոստոսի վերջը։ Էդի ո՞րն է Սիսին։ Հա։ Սիսին իրաց Skyzone է։ Ես հասկացա, մենք այն դեից գնացինք, սենց Ֆրանսիա եկել ենք։ Էսի Հա։ մուտքն է։ Հա։ Էս էլ բան Արդեն ես քաղաքը քարտեզը UNESCO-ի ժառանգ համարվում, այսինքն ինչ են ասում կուլտուրա։ Հա, UNESCO-ի UNESCO-ի բան համարվում, հա, էդի շատ Շվայցը թոռ է կոչվում։ Շվեյցարական դուռ, սենց ասենք։ Հա, մուտքը։ Էս բաները որ Եվ ինչ են անում մոտե։ Ապեր մուզեյ է։ Հա, թանգարան է ինքը, հա, լավ, լավ։ Կայսր Սիսին իրանք այստեղ են եղել։ Հասկացա, լավ։ Այսինքն ապրել են, բայց մնացել, այո։ Վայելել են։ Այո, այո։ Իրանց բնակավայրն է եղել, Հոֆբուրգ է կոչվում այս տարածքը։ Այս ընդհանուրը, Հա։ Հոֆբուրգ է կոչվում։ Մի հատ բան կա։ Էդի ամեն մարդ չգիտի։ Այն վերևի տեսնում եք, ժամի վերևի այն սպիտակը որ կա։ Գնդակի Այդ ցույց է տալի լուսնի իր դիրքը հիմա։ Նայ, օրինակ լուսինը այնքան է, այն սպիտակը որ կա, այսքան է, այս պահին։ Լիալուսինա թե չէ։ Ապրես։ Լիալուսինի դեպքում լրիվ ապրես, էլ ապրես։ Հասկացա։ Հələ մի հատ հեռախոսով մոտիկ ասնենք։ Երկու հատ բան էլ կա, Da Vinci կարամ էլ ցույց տամ։ Էս այ թանկ ապերս, լավ ես անում։ Ով ջան։ We work more by card. Հա, նոր ստեղ էինք, չէ՞։ Ես ոնց քարտեզագրի մի անգամ քաղաքը։ Չէ, որ չէ, Մերսեդեսը։ Կարմիր գույն։ Կա սիրուն է, չէ՞, այն մարդաշատ Էրմուն է, էլի։ Կոպեկ են գտնում։ Որ շատ լինի կոպեկներ կա նաև։ Էս ինչ տեղ է ապերը։ Ի Ավստրիայից մնացած հին տարածք է, էլի, Հա։ որ հա, պատմամ շա, հեսա նայ գրացել է աստեղ խոսքի։ Իրանց Վիեննայից։ Վիեննան այնվաղ ասես փոքր կռուկ կա, Նո, որ եկել հիմնականում այս կոչել եք բաները, Ժանան։ կանալիզացիաները այն ժամանակ Սրա տակը դաժե գերեզմաններ է։ Համարվել է, որ էդի արդեն բան է, Սրա էլի։ տակը, այս ընդհանուր ինչ տենում եք, սրա տակը սա գերեզմաններ ա եղել առաջ։ Ես էդի հավաստի աղբյուրներից եմ։ Այ, Դու ես Հարութի տղեն։ Հա, հա, եղբայր։ Բա Հարութը մենք իրար ենք մոտիկ ենք աշխատել, Լիդլի լագերում ենք դաժե իրար աշխատել, բայց դե ես կմի Մի վարքյան, դու էլ չէ, ես ես։ Լրիվ իմ իրավիճակը, ժողովուրդ ջան։ Ես նկարում եմ շրջապատից հայտնվում են հարազատ մարդիկ, հետևորդներ, հետո դառնում են բարեկամներ։ Հետո երբ որ հավաքվում ենք իրար վրա սաղ, մեկը մյուսին սկսում է ճանաչել, բարեկամը բարեկամի է գտնում։ Ավես է, լավ է։ Բարևներս բոլորին։ Բոլոր իմ հետևորդներին, հարազատներին եւ ոչ միայն։ Ինչ ենք թե։ Արման, դու մեր գիդն ես, լասայս ուր ենք եկել։ Հա, Արման։ Ուտեսն է, ջանը։ Ինչ էր ստե ասում ես։ Դե եմել է իրանց շատ էլի հին ռեստորան է, կոնդիտերսկի բան է, որը որ իրանց ազգային, հա։ Հերթ է, հա, իրանց ազգային ուտեստներից են պահում։ Արի Մոցարտի խանութ էլ է, տես։ Այն խանութը շատ սիրում եմ։ Շոկոլադների։ Շոկոլադներ շատ սիրում եմ։ Հա։ Այսօր ես Վահագն լիկյորով այս շոկոլադները սիրում ենք։ Այն որ Սուրոյի մամայից ուզել էիք Ամերիկայից բերեին։ Այդ էս տիպի էլի, հիմա նայ, ես օրինակ սենց լիկյորով։ Էսի Մոցարտի կնիկն է։ Մոցարտուին է։ Մոցարտուին է։ 12 եվրո։ Հայ, լավ է, ինչ։ Նորմալ հին է, չէ, ես ավելի Պրյամո աղբյուրից։ Նայ, եսի տատին որ կոֆե ա խմում, սենց է տեսք ունենում։ Միշտ կեսն է դու տատին։ Դե եկալ եք իջնենք։ Thank you. This is pistachio, right? Ես էլ քեզի thank you։ Անուշ ուտեք։ Pistachio or not? Խփեց արդեն։ Դե դուր։ Որ գնաց մեր գրուպեն։ Ոտոտ իջել են։ Արդեն։ Արդեն էլ ինչ չի խանգարում, մենք ագին ման ենք եկել։ Մենք արդեն լավ ման ենք եկել։ Հա։ Շատ սիրուն է ժողովուրդ։ Այն որ նայում ես, մես մարդիկ իրանց քաղաքի, երկրի մասին մտածել են։ Սիրուն արխիտեկտուրա կա, համադրությունը, հանգիստ, քայլելու համար։ Այս քանի ինչքան վաղ է քայլում ենք, ավտո չկա, խանգարող չկա։ Հա, իրոք կենտրոնում իսկական է։ Ինչ որ մի պահ հետո մոռանում ես դու այդ մասին, բայց պետք է միշտ հիշես, որ ոչ մի ավտո քեզ չի խանգարում։ Չկա։ Gucci. Ich? Ոստիկանություն, չէ, ոնց որ բան է, շտապողություն է։ Արման, մտածեցի դու ես։ Ասի երևի դու ես։ Հայրենիքով ես անց։ Հա, գնաց աերոպորտի մեջ ոնց որ ֆռացի, ասի տղեկ, ասի, եթե մենք, եթե անձրև եկավ, ավտոս չենք իջնում։ Ավտոս ակոնը կմանեմ գալը։ Շատ սիրուն աստեն։ Եկա, բանը, աերոպորտի Օրա շունը լե, շունը։ Շունիկը։ Որ կա սենց խառը սենց վիճակով չումայի արձանն է, իրանց չկա մարդ որ մահացել է, որ Հա։ նայում ես ինքը հենց տենց էլ բան է։ Երբ այլ է չումա։ Դե տեն չեմ որ թվականին, բայց այստեղ հիվանդություն է եղել ու այդ դրա շատ մարդիկ են մահացել ու դրա հիմա Հեսա հետո ասա գիտի փողը 200-ից ասա։ Հեսա Չէ, ես ժամ եմ պահել։ Ժամ։ Ուրեմն երկու ժամ ավել։ Գիտ ախպեր, հեսա մոտիկ անանք ընդ թիվը գրած կլինի։ Բանը, ապեր գիտես ինչ է ասում նոր կամերային, որ այսքան վաղ բան ենք ալի, ավտո չենք, չկա որ մեզ խանգարի, էլի, Ստեղ իրավունք չունենք շեն։ Ստեղ մինչև ժամը առավոտ 11-ն է թույլատրվում։ անցնեն ավտոները, ասենք բաները, որ գալիս են իրանց Չէ, այս անցնելը ուրիշ բան է։ Հենց է։ Մենք որտեղ որ քայլում ենք, ման ենք գալիս, ինչքան Հա, մենակ տաքսի ա բռնում, մեկ էլ Արտուրի Մեկ էլ դու, մեկ էլ դու։ Մնում է դրանք ինչ շտրաֆ է գալու վրեդ։ Չի գալու։ Կամերա, մամերա, եթե նկարացնի։ Գնացին նային եկան, ասի տոշտես Բանից կա։ Էսո։ Միամիտ տոշտի կային։ Լավ ենք կային։ Ну, ուզում եմ ասեմ, իրանք հենց են արել կենտրոնը ման գալու համար, էլի ավտոները չեն խանգարում, էլի հասկանում ես։ Չի մտնում։ Այստեղ ավտո շատ շատ հազվադեպ է կարող։ Այսինքն մտնում է Ըստ պահանջի մինչև չէ։ ժամը մինչև ժամը 11-ը մտավ, всё, մեկ է սենց կարող է ասենք հիվանդանոցի, ասենք բաներ, Կարող է բեռներ, բան բերեն, տանեն, ասենք։ Չէ, շտապ օգնություն ա, բան ա, մեկը միլիցիա, всё, ուրիշ ավտո չի մտնում ստեղ։ Մեկը պաժառնիկ, ու всё, այդ իրեք բաներն ա, որ Հանգիստ է, էլի կենտրոնը քայլելու համար բանը հանգիստ է։ Հələ մի հատ թիվ նայ, Վարդան, վտան Շուման երբ ա ելել։ Ես որ ոնց եմ ասում, դաժե մի քիչ բզբզան նայեմ, բայց չի հետաքրքրում, ուղղակի գիտեմ, Քաոսային արձան է, էլի։ Հա։ Հունաստանում էլ կա, մի հատ բան, Սպինալոնգա կղզին ա, որ այդ հիվանդներին տարել են այդ կղզում, ու իրանք այդ կղզին ելել ա մենակ հիվանդների համար։ Հիմա բայց դե բան ա, այդ կղզին տենց էթում են, հա, որպես բան նայում են տուրիստները։ Հա։ Սպինալոնգա, տենց ա կոչվում այդ կղզին։ Ուղղակի որպես Բոլոր հիվանդներին այդտեղ են տարել չումայի ժամանակ։ Իլարան, Իլարան։ Իլարա, ոնց որ տենց ա կոչվում այդ չուման։ Պարապ մնացիք մտածել։ Ասված Հեսա այսենց թեքում ենք դեպի ձախ ու դուք տեսնում եք իրանց գլխավոր եկեղեցին Շտեֆանս դոմը կոչվում, հա։ Մտքի թռիչք է ուժեղ աշխատել։ Ես օրինակ չեմ անում, իմ համար Վիեննայից հետո Արման։ կարամ նաև ասեմ Պրագան, հա, շատ սիրում Ես, հա, Պրագան։ Ես միշտ ասել եմ, որ Հունաստանը ինքը հին է, Աթենքը հին է, քաղաքակրթություն եւ այլն, եւ այլն, բայց թուրքերի քայքայումից քանդելուց հետո ավերվել է։ Բայց ստեղ էլ ավելի սիրուն է, ավելի երկու անգամ նայ ստեղ եմ շենքեր եկել, կա։ Աթենքում չկա, Աթենքում չկա Երկու տենց։ անգամ էլ եղել է, դե Աթենքում Պետք է ավելի շատ լինեն ընդ, ընդ ավելի շատ պետք է լինեն, էլի, Եթե ուզեք, սա ջրի բան կա։ Ամառը գիտես ինչ էր անում, սես բանը ջուր ա գալիս, սես Հա։ Հա, այդ հովանավորի համար նաև։ Իրանք չեմ եղել, Մեկ էլ, Բարսելոնային էլ ա շատ, Քյոլնի, հա։ Բարսելոնային էլ ա շատ Քյոլնին էլ ա սենց։ Էս էլ ա, իրանցն էլ է, էլի շատ Բարսելոնան սիրուն ա։ ամենաբարձր եկեղեցին է։ Էսի մեկ է Քյոլնին, Հնարավոր ա։ մեկ է Քյոլնի բանը։ Քյոլնի դոմ։ Գերմանիայի, հա, հա, բայց էսի մեծ ա։ Էսի ավելի մեծ է, սա ոնց Էսի Քյոլնից մեծ ա։ Քյոլնինը 40,000 բան է։ Թե Միլանինն է 40,000։ Չէ, չէ, վեստակ կետան կտեսնենք դա մի խոսք։ Սիրուն ա, մեջն է, շատ սիրուն ա։ Ոնց որ Քյոլնում էլ ենք, հա։ Ընդեղ էլ կա սենց մի հատ սիրուն շենք։ Ընդհանրապես, Անջան, եվրոպական երկրներում տես, որ ասում ես Պրագա, բանա, Գերմանիա, իրանց արխիտեկտուրան շատ նման ա։ Նման ա, շատ նման ա։ Մի քիչ որ միամիտ իջացնես առանց ասելու թե որտեղ ա, չես ճոգի։ Հա։ Թոգան, հա։ Օրինակ նայ, Հունաստանը միշտ 400 տարի Թուրքերի լծի, հա։ լծակի տակ ա եղել։ Իսկ ստեղ ոնց բանը միջնադարի բոլորը, հա, բոլորը մեկ մյուս երթը ինչ նման ստեղծել են։ Բայց թուրքը բելագերում է կոչվում, եկել է, ինչ որ փորձել են բան անել, բայց եկել է։ Իմիջիայլոց Դե թուրքերը սա Հունաստան խաղել են գետի տակ, ընկեր։ Սրճարանը ստեղ որ բացվել է, էլի հայ կողմից է բացվել, այս փողոցի վրա է, բայց հիմա ուրիշ բան է տեղը։ Հիմա որ գրենք, դաժե Google-ում էլի բերում ասենց ինչ Հայկական։ բան, բայց հա, հա։ Իմիջիայլոց ես Հա։ Հա, այս դեր ասել է, ինչ սիրուն շինարարությունը ոնց ա եղել, բան։ Ընդհանրապես որ ֆռում ես նայում ես, սաղ շենքերը, սաղ մի հատ ոնց ստեղծագործություն, դե նայում։ Լուբոյ շենք նայում ես, ինքը մի հատ հանգարա, Հա, ինձ թվում է, Ուզում ես նկարես ամեն մեջը։ ամեն մի բան, շենքի մոտ կայնես, մի կես ժամ, մի ժամ Դե գնա, հա, մնաս։ դե գնա, նկարի արա։ Անդրանիկ, հիմա գիտը դու ես ապեր մեր։ Փակ, հա։ Փակեր։ Փակեր։ Այ քեզ բան։ Անդրանիկ։ Անդրանիկ, թանգարան է էսի, ապեր։ Կարանք ելնենք վերև։ Էսի ինչ բան ա, կառույց ա։ Բայց շատ մարդիկ գալիս են նկարում են։ Մտնում մեջտեղը կայնում են սենց։ Եկից են նկարում են։ Մարդիկ կան ներսը, թե մենք ապրում են։ Բյուրո են ավելի շատ, քան սեպտեմբեր։ Հա, օֆիսներ։ Օֆիսներ են։ Ադվոկատ, մադվոկատ, բայց կա կառույցն են։ Պետական կառույց է։ Ելնենք վերև թե Մի քիչ ելնենք այնտեղ։ Դե մնացածը պարզ արդեն։ Մնացածն էլ հաջորդ անգամ, հա, անդ։ Փակ էր։ Փակ էր։ Հետո բացվեց։ Գնացի վերևը տեսա եկավ, լավն էր։ Լավն է։ Բանի Քյոլնի դոմի հետ համեմատ ենք դուրս գանք։ Մտնենք, հա։ Հա, դրա որն ա որից։ Դեն ակումն ա։ Տարբերությունը զգանք։ Ֆունկցիան էլ ա նույնը Քյոլնի դոմի հետ։ Աջից մտնում ենք, ձախից ելնում ենք։ Yes, yes. Օ, լա, նույն War er ein Prophet war und wusste, dass Gott ihm einen Eid geschworen hatte, einer von seinen Nachkommen werde auf seinem Thron sitzen, sagte er vorausschauend über die Auferstehung des Christus: Er gab ihn nicht der Unterwelt preis, und sein Leib schaute die Verwesung nicht. Diesen Jesus hat Gott auferweckt. Dafür sind wir alle Zeugen. Zur Rechten Gottes erhöht, hat er vom Vater den verheißenen Heiligen Geist empfangen und ihn ausgegossen, wie ihr seht und hört. Wort des lebendigen Gottes. Ստեղ ա երգի հոնարը։ Երգի հոնարի կոնստրուկցիան։ Աստված պահապան բոլորին։ Էս բանը չէ, երգի հոնարն է հենց դրա։ Բանի աշխարհը։ Cheese and mud։ Դե իրանց խարակինան պահել։ Ես նստում եմ հանգստանում, ես չեմ նստում, ես համավոց։ Բլոտը, Հետո որ ես նստում եմ, պարտադիր կրեմ եմ։ Այս գույնի ալյումիններ ենք հեսա սարքելու։ Օպերայա։ Օպերայի շենքն է այս։ Նայ, համ այն կողքի վրա մեջ որ ամառը բան ա լինում, այստեղ մի հատ մեծ էկրան են դնում, ստե ժողովուրդը դրսից նայում է թե ինչ ա կատարվում, ասենք, երգում են։ Էն ով չի կարող ներս մտնի։ Ապրես։ Սիրուն իրանց համար նստած։ Լավ են անում։ Բա ինչ, բոլորը թող տենան։ Ասիր, էդ մենք ինչ տենանք։ Եթե կուզեք գնանք Ֆրանց Վերֆելի հուշահարց բանը, այդ փոքր սենց արձան բան կա, այդ կողքի վրա, այստեղ կարանք այդ կողքը մեր։ Ինչ ա գրած։ Մուսա լեռան 40 օրը նվիրված հենց բան ա։ Հա։ Հուշարձան ա։ Հուշարձան։ Հուշահամալիր։ Մոցարտ։ Բոլորը Մոցարտի անվան տակ փող են աշխատում։ Ինչքան քայլես, ինչքան քայլես, թազա աշխատում։ Դե ես ասում եմ, մի ցելի օր ման եմ եկե Աբու Դաբի, հոգնել էի արդեն, էլ ամեն ինչ իմ համար սովորական էր, որտեվ քառակուսի երկար բարձր շենք, շուշով, շուշա, պատուհան, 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 զրո արխիտեկտուրա։ Սրանց կրանն էլ ա, բան, արա, հելա տակը նայեք, որ Հա, կրանը ինչ սիրուն է սարքը տակը։ Միշտ ասում եմ, շքեղությունը էսի ա, ոչ թե ապակին։ Ապակի սարքած շենք։ Չեմ ավարտում։ Չէ, ես տեղ եմ թողում մյուս անգամ, թե չէ դե կարծիք են շատ սիրում։ Մյուս անգամ։ Այս կողմից անք, այո։ Արման ջան, մյուս անգամ։ Դա տեղ թողենք, բա։ Մեզ բանը համը թողում է մեր բերանը, որ էլի Արման, այս մարդիկ խի են գետինը մտնում։ Ամանչում են։ Մետրո է, ասե։ Թե անցում ա։ Մետրոյա համ էլ անցում ա։ Իսկ մետրոյին ո՞նց են ասում, խի ա U գրած, U-ն ինչ ա։ Մետրոն ամբողջ աշխարհում մետրո չի։ Ինքը U է գրած։ Ա, ուրեմն U է, հա։ Արման, Արման, մետրոյին ո՞նց են ասում, ապեր։ Հա, դրա համար ա U գրած։ Underground U է գրած։ Հա։ Դու գիտես։ Մի լեզու ավելի գիտեմ։ Մետրոյի անունն էլ գիտեմ։ Ժողովուրդ ջան, դե էքսկուրսիա ենք դուս եկել։ Հուսով եմ ձանձրալի չի, հետաքրքիր է։ Մի քիչ մանկանք էլի։ Առօրյայից դուս էքսկուրսիա է Վիեննայի փողոցներով։ Այս թեփը տենաս ինչի արդիվ են լցել Վարդան, որ խոտ չծվի, թե հոտի։ Նենց անուշ հոտ ա գալի այդ թեփի հոտից։ Հոտի ավելի շատ։ Բայց ինչ որ մի բանի համար լցում էին, դու գիտես։ Որ խոնավություն պահի, հա։ Հա, այնա նոր են լցում։ Հա, ոսկի գույն։ Արտուր, համ սիրուն ա տենց ընկեր, համ խոտը չի ծլի, համ խոնավ կպայի, համ է պարարտանոց կլա, ճիշտ ես ասում։ Ինքը փդող ա, ինքը փդում ա, պարարտանոց ա դա։ Էսի եղևնի ա մաղա, ջարդը։ Համ էլ դե կլցեն չի էդա կորի, էլի։ Եղևնը հոտն է, էսի Հա։ Համը խնկի հոտ ոնց որ։ Ոնց որ խունկ կլինի, հա։ Ժողովուրդ։ Էն արձանի անունը չեմ ասի, ախպեր, 100 մարդ 100 բան կասի։ Գայով ասում։ Նա Բայց ապե ճանաչված մարդ ա, արա ճանաչված։ Հա, բայց մի ասենք, կլինենք խայտառակ, ավելի լավ չասենք, թող պատկերացնեն։ Մոտիկացրա իրանց Այ մա ինչ, այդ մարդը մեղավոր է, որ իրան է։ Համլետ մի ասա, տակը գրի։ Տակը, չէ լավ, ժողովուրդ, ում արձանն ա, գրեք տակը թող։ Թող ինձնից ուժ չկա, ախպեր, ումից ուզում ա դուրս գա։ Ուրեմն բան է։ Ահա, ուկրաինական ջիպ։ Պապան ավտոբուս ա նստած դնում, Հա։ մեկը գազել, մեկը բարձրանում ա, ժողովուրդ ջան, այս ճտիկով գրիչից եմ ճարում, ծախում, ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, в общем, այնքան ա գնում գալիս, մեկ էլ այս ընկերոջ պապան արդեն ջղայնանում ա, ասում ա, «Այ բալա ջան, չես տեսնում, որ ոչ մեկ չի ուզում», ասում ա, «Ես ձեր հետ չեմ, ես ժողովրդի հետ եմ»։ Ճիշտ։ Կարա լինի։ Ժողովրդի հետ եմ։ Ասում եմ, դե բեր ինձ ստե։ Արման լավ էներգիա ունի։ Հա։ Լա, 120-ի տակ։ Բա, բանա, տայկվոնդո է պարապ ընկեր, դե չես։ Ասում եմ, լուս, դե բեր ժողովրդին հենց ստե մի հատ էլ հիշեցնենք, թե մենք ոնց ենք հայտնվել այս պահին ստե։ Մենք որ թռնում էինք Զվարթնոցից դեպի Բրատիսլավա, միամիտ հանդիպում էինք իրար, Դուք Գրողների չեմ պատասխանում։ Ուրեմն այո, Արտուրը ինձ գրած անում, ես չեմ նկատած անում, որի համար գրել ես Արտուր ջան։ Հա։ Ու Լուսոն Այդ պահին մոտիկանում եմ ես։ Մոտիկանում է, որի համար շնորհակալություն ենք ասում մենք իրան։ Խնդրում եմ մի հատ էս բորդոյի ծաղիկները կնկարել։ Բորդոյի ծաղիկները։ Ու տենց մոտիկանում է Լուսոն, ասում է, որ Արտուրը հետևում է։ Ու տենց իրար հետ թռնում ենք, գալիս ենք։ Արտուրը Չեխիայից թողում է իր խորովածը։ Չէ, խորովածը կերել եմ, քյավաբ։ Կերել եմ, քյավաբները կերել։ Այդ թողի։ Քեֆի սեղանը թողում է, գալիս է։ Նվերն էլ եմ։ Հա, նվեր տվել է։ Ասրել եմ։ Հա։ Պրոստո տղեկը սկսեցին խմել, ասի տղեկ ջան, ես գնացի, բարի ճանապարհ ինձ։ Ու տենց իջնում ենք աերոպորտ, մեզ սպասում են արդեն կազմակերպած 3 հատ ավտո։ Տենց գալիս ենք։ Ընդամենը։ Շատ սիրով, կոֆե, կոֆեից հետո կոֆե, դե բնական պլոտնի հաց ուտել, Սարատով։ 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 Բրատիսլավայում գոյություն ունի Սարատով ռեստորան։ Շատ հետաքրքիր էր, եթե որ ասում ես Սարատով։ Շատ, շատ հին, այն կոմունիստների ժամանակվաից աշխատել է այդ։ Ա, դե ոչ, եթե մի վիդեո բացենք, թող է դեմում, սկզբի վիդեոների մեջ է։ Կգնանք կշարունակենք այդ խաշլամենալը։ Ու տենց, ուր գնաց Արմանը։ Երկու անգամ սես ֆռա ավել։ Վիդեո ավարկե։ Դե Արմանենք էլ ստեղ են ապրում։ Արմանը շուտվա մեր հետևորդ, ախպեր, ընկեր, մեր տուն եղել է։ Եկել ենք հիմա։ Ստեղ ա Մուսալեռան։ Մուսալեռ։ Այո։ Իսկ ես հրապարակը էլի կան, դե արձաններ կա ուրիշի։ 1890, 1945։ Այս մարդը կռիվ տեսած մարդը։ Մալադեց։ Ու կողքն է Յասամանները։ Երրորդ թաղամասում է։ Երրորդում է, Գրիգորյանիշն էլ այն բանի հետ են, Մխիթարյան, հա, Մխիթարյանը ինքը նաև շատ մոտ կա, չէ՞։ Գրիգորյանիշը։ Մխիթարյանը թանգարանը նաև։ Մեր բիբլիոթեկա ունի տակը։ Արխիտեկտորներ են աշխատել։ Նկարների թանգարան ուներ։ Արման, բայց քեզ չասի միջև ստե պրծնենք, որտեղ որ մշա։ Չէ, ներկատները տնգած։ Որ ծտերը չնստեն։ Այո։ Այո։ Այդ աղոնիկները Եվրոպային անհանգստացնում են ապրել։ Բայց բան ասեմ, մեր մոտ չեն էլ գալիս։ Մեր սեփական տան վրա вообще չեն էլ գալի։ Այդ լավ է։ Թե չէ իմ ավտոյի վրա։ Բա։ Արման, Հարդար մարդիկ Երևան։ Արման, մենք քեզանից շնորհակալ ենք, Չեն իմ արել ինչ։ որ ապեր քո ժամանակը դու ծախսել ես 23 տարվա մեջ սովորել ես, թե որտեղ ինչ կանգել։ Լավ չեմ սովորել, բայց մյուս լավից ավելի շատ բան կատարել։ Հա։ Այո, կատարել։ Դու կարայիր այդ հայիր բանը ուտել խմելու տղեր քո բան, չես գնացել, կամ սաղ սովորել ես, թե որտեղ ինչ կա։ Էդ էլ է։ Էդ էլ է, էլի։ Ոնց ասա, գիշեցեք մի կար։ Մոցարտին եղբայր, նայ։ Ուր է Մոցարտը։ Հենա, Ա, էն անդեղ է Մոցարտը։ Սիրուն է, դրա դիմացի Թե չէ, այդ ամեն մեկը մի հատ Մոցարտի շոր էր, ակե փող էր աշխատում, տեսանք նորմալ։ Այդ Արմանի ոտը որ վազում ենք, ոտներս արդեն էլ չի հետում։ Արման ջան, լավ ես անում, գնա ապեր։ Քայլում փաստորեն, քայլելու ես սեր։ Ես մտածում էի, որ Արմանը ֆուտբոլիստ է, բայց բանա, տայկոնդո է։ Հա։ Հնարավոր է։ Ես այսօր արդեն 10 կիլոմետր քայլել եմ։ Մոլոդ։ Լավ, ապեր։ Իմ հեռախոսը որ չանջատվեր, ինձ մի 20 ցույց կտար։ Այսօր 20 ցույց կտար։ Մենք մենակ 10 կենտրոնում ենք ֆռացել ավտոյով։ Ոնց հասկացա, պետք է ուշադիր լինես այս հեծանիվի գծից, ավելի վտանգավոր է, քան օրեյկով։ Այո։ Քան ավտոյի գիծը։ Այո։ Ավտոները էլի կայնում են, հեծանիվները չեն կայնում։ Հիմա մենք Մոցարտին ենք այցելում։ Արա, Սոլի Բալանի է, նայ ծաղիկով նկարած։ Ինքը տա ամեն տարի փոխում են գույնը։ Հա, որ։ Ծաղիկների տեսակն էլ է փոխվում, թե մենակ գույնը։ Նույն ծաղիկներն է, Մոցարտ եմ լսում։ Բռնում է էլի տարածքի հետ։ 2008-ին, հա, ֆուտբոլի։ Կրեցին։ Հա։ Հա, մեկն է բանը ասում է։ Հայրը վերջացրել է խորոված ուտելը, սկսել է վազել։ Բայց դե խորոված ուտում են, որ վազում են, թե չէ։ Գնացին Հայաստան խորովածներ են դեռ գրված։ Հա, մեջի լծված է լինում։ Ա, պիոն է։ Բայց պիոն չի, պիոնը ավելի անմեղ ոնց ա ունենում։ Պիոն չի, պիոնը ավելի Հիմա բաժանում ենք։ Լսի, դուք տղերքով գնացեք, մենք էլ Չէ, գնացեք, լավ, դուք։ Մենք էլ լուսնենց հետ։ Հա։ Դու գնում ես։ Գնացինք դե։ Արտուր իր հեռախոսը դնի զարյադքի, ես էլ Արմանի ավտոյի մեջ զարյադկա կդնեմ։ Հա, հա, ունի ամեն ձևի զարյադք։ Հա, ես հետս ման եմ տալի։ Բայց դիմացի ամեն ինչ ունի։ Նա պունկտուալ տղա է, ամեն ինչ ունի։ Երևան 1։ Peugeot։ Ես ավտոյի զարյադին կնստցնեմ, այնքան զարյադը չենք միացնել։ Ապեր, ես սրանով ես վեզի կարամ տանեմ Բրատիսլավա հետ գամ դաժե։ Լավ։ Իդեալը ցեն երեխեքը, եթե իրանք Հայաստանից են, թու, ստեղից են, իրանք թող չգան, ես վեզի կտանեմ։ Չէ, ապեր, ինքը կնդայից են։ Ինչի՞ է երկու քարտեզ, Արփի ջան, դու կիմանաս, մեկը քո համար է, մեկը իրա։ Չէ, կարամ ունջատ եմ, ախպեր, ես դի կուզես։ Չէ, սի հեռախոսից է կպած вообще։ Ա, հասկացա։ Բա, դու էսի չես լսել, ապեր։ Բոլո մի որ ջան, ինգեր։ Էսի բա էս որ սենց փակել են։ Դե չեմ քշում, բայց ունեմ, էլի։ Ահա։ Իհարկե։ Էֆեկտները փոխում են եկել։ Այս իրանց գլխավոր ունիվերսիտետն է։ Ինչ է։ Այս շենքը։ Հա, մեջն է, շատ սիրուն է։ Ինքը գիշերը կարմիր գույն է լինում։ Այդ վերևի են բանը, Էլի, հա։ հավերժության նշան է։ Forever։ Բայց մեզի պետք չի։ Մեզի դա չկա, չէ՞։ Չէ։ Ամեն տեղ, ամեն փողոց մի հետաքրքիր սիրունություն ունի։ Ու երևի ինձ թվում է ամենաճոխը, որ Լեն է, սենց, ճամփեքը, Դունայն է։ Դունայ ձախից։ Այս բանից, նավերից որ նստես, կտանի ուրիշ քաղաք, ուրիշ երկիր, ավելի շուտ։ Հա, տանում, եթե տանում է մինչև Բրատիսլավա, Բրատիսլավա։ Բուդապեշտ։ Հա, Բուդապեշտ կտանի։ Հա, ամեն տեղ, ինքը որտեղ Հետաքրքիր է, քանի ժամ կեթա Բուդապեշտ։ Հունգարիա, հələ մի վայրկյան, Հունգարիա պետք է որ գնա, հա։ Բրատիսլավա հաստատ կա։ Բրատիսլավա մի ժամից կես։ Այդքան շուտ է թվում, հա։ Դանդաղ դաժե, ցնելով գնում ես։ Դե նայած հոսքի վրա է այդում, թե ճղում անցնում է։ Երեխա ալնեին խաղային կտեր, չէ, Արման։ Ես այս տարիքից գնում եմ ինչքան։ Չէ, դու որ գնա, ապե որ գնանք հաստատ մի բան կգտնենք խաղալու, ասեմ մացի։ Բան, պիստոլետներ են։ Հա։ Համարներ ոնց էր կոչվում։ Երևան 1։ Երևան 1։ Բայց ոնց ես քթե տենց արել, բայց ոչ մի կինը տես չինգ։ Հա, այն անդե էլ ա գրած, արա։ Հա, այն էլ հմոդին ա, ապե, հմոդի մեկն ա։ Հմոդին երևի արա բա։ Շատ գիտեմ ինչ ա։ Բայց տենց էլ լմա, որ այնի թվով ա, այնի չթվով։ Եվ փող ես տվել, որ գրել են Երևան։ Թե ասել ես շատ թանկ ա։ Հա, լավ ա, յանի։ 10 տարով, 10 տարի հետո երկարացնում ես։ Էլի գումարով, թե ոնց։ Հա, երկար եղավ։ Եթե չի խանգարում անջատ։ Չէ, բանի, YouTube-ի եմ արեմ, բան, որ։ Նայեք, ժողովուրդ, էսի շատ սիրուն է այս տեսարանը։ Այն շենքը Վիեննայի ամենաբարձր շենքն է, 57 հարկ, ժողովուրդ։ Մոլոդեց։ Շատ սիրուն է, DC Tower ա կոչվում։ Այս կողքի վրա մի հատ եկեղեցի կա, էլի շատ սիրուն է։ Իմ կեսրայիս ամենասիրած եկեղեցին է։ Ասել ինչ շենք ա որն է որ։ DC Tower-ն է, էսի Վիեննայի ամենաբարձր շենքն է, 57 հատ։ Բան է ինքը բիզնես Հա, ինքը կոմպլեքս։ բայց տներ էլ կա մեջ, վարձիրաներ էլ կա, համ հոթել էլ կա, համ բան կա։ Էս էլ Մեքսիկո եկեղեցին է։ Էլի շատ սիրուն է։ Այս էլ էլի Դանուբի վրայով է գալիս։ Գետի վրով են նստել։ Հա, ախպերս։ Հա, Դանուբ գետի վրայով են գալիս։ Դունայ։ Հա, էսի երևի միակ տեղն է, որ բարձր շենքեր ունեն ժողովուրդ։ Վերևը ռեստորան է, այդ ռեստորանը ինքս Այն էլ, հա, այն բանն է։ Սերգեյ ջան, մի փոքր նման չի բանին, Ռոտերդամին։ Աբստրակտ շինություն է էսի։ 50 քանի, 57։ Էսի 57 հատ է։ Որ նոր էին սարքել, ստեղ շատ ուժեղ քաղաք։ Աբե Դունայ երկու կես է, ստե ոնց է։ Ես վերևից շուշ էի քաղաքի Ասի բարձր ունես տեղա որ ուշադիր լինեք, դա սրա մեջ անկյունների վրա օրինակ բան է, ծակեր կա։ Այն է, որ նայում ես ծակեր կա չեքի վրա, որ ուժեղ քամիների ժամանակ ինքը լրիվ շուտի բան է։ Նաբորոմ։ Այս շենքերը նոր են սարքել։ Սկվազնոյ։ Էսի նոր սարքված է։ Սա նոր Էսի սարքված սրանց շենքեր Մունո է։ Սիտին է։ Մունո Սիտի, այս սա գալիս է ինչ կատարվում է Եվրոպայում, որ հավաքվում են պետքա Դաժե Հայաստանի Լուծեն այստեղ, այո։ Պատերազմի շրջան ստեղ եկան։ Այստեղ։ Դաժե ստեղ դեմոնստրացիա, ցույցեր արեցին։ Էս հետաքրքիր մի կտոր դուս ա եկի։ Այո, Դուք որտեղ եք հասել։ Դոնալ ցենտրում է կոչվում։ Այստեղ եմ աշխատել, այստեղ է Զավայում եմ աշխատել։ Հա, ես էլ եմ սեր աշխատել։ Վիեննայի ամենամեծ մոլն է։ Վիեննայի մտեց տեղ չկա, որ մենք չենք աշխատել։ Հա, ասենց կենտրոնից բռնած, հա։ Վերջում αεροπորտով վերջացրի։ Αεροπորտով։ Մնա αεροπորտ մաքուր ակտիվ։ Այստեղից պենսիա եմ գնալու, ամենալավ տեղն է։ Ապրել ես շատ եմ սիրում αεροπորտի այդ Գիտես, բա ես մի ժամանակ ասում էի, ախպեր, քարոզ չի կլինի, ինչ ուզում անի, ես կաշխատեմ αεροπորտ, շատ եմ սիրում։ Ես միշտ Շատ շատ եմ սիրում։ 10 քանի տարի առաջ եմ ուզել այնտեղ ինձի Բա ոնց մտար αεροπորտ։ Սովորական։ Բան ես տալի, Ապեր շատ դժվար ասեմ հիմա, հեշտ չի։ Շատ դժվար է։ Օրվանից մինչև հիմա ստուգում են, թե դու ինչ անցար։ Դու բան է, պասպորտ կոնտրոլ, չէ, բան է, ինչ է այդ Որ ձեռի վեշը տալիս ես։ Հա, հա, հասկացա։ Բան է էլի, չեք-ին ես ան, թե չէ։ Չէ, էդ է չի։ Որ գալիս ես, քո ձեռքիդ վեշը տալիս ես, մոնիտորի տակով ես, Հա, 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 հա։ այն բանի տակով որ անցնում։ Հա, օքեյ, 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 հասկացա։ Ռաստամոշկին։ Համարյա, հա, հա։ Հա, բանը, Powerbank-ս դուք եք վերցրել, էլի փաստորեն։ Հա, նա։ Չէ, ապեր։ Հա։ Powerbank-ս տվեք ախպեր։ Հետո էլ տունը Վագին պետք է գա, ուղարկել եմ տուն։ Ա, ոչինչ, հա։ Ես գնալ եմ, ուզում ես։ Չէ, գիտես խի եմ ասում, ընկեր, հիմիկվա դարում սաղ այտիշնիկ են, ամեն մեկին մի 70 հատ բան կա, որ պիտի զայրատ կա դնի։ Է փուչուրներ չի երիք հիմա բերի։ Բան կա, Այդ մեծը քանակ կա, մենք էլ ենք նայում։ Հա, պետք է իրանցը մի հատ առանձին քեյսի մեջ դնեն, ասեն, Բան կա, հա։ Ասենք- Ասում են, քո չամադանի մեջ, դաժե ասում են իրավունք կա։ Դե չունես բագաժ։ Հա, դե էդի այդտեղ Չէ, որ չունես բագաժ, մի հատ քեյսի մեջ դնեն, ասեն ախպեր, Եթե էդի թանկանոց բան լինի, խոսքի կարաս, մենք էլ ենք այնտեղ ասում ենք, վերցրեք, կարաք էս ձեր ձեռքի վեշը որպես բագաժ տաք, Հա, էդ որ ուրիշ բան չանեք։ Իհարկե դե լավ փողը, բայց հիմա էդ է։ Կա, հա, գազերն են տանում։ Հիմա էդ է։ Չէ, մամ, երեկվա տեղը ինչ էր կոչվում, որ գնացինք հաց ուտելու։ Սարատով։ Սարատով կազյոլ էլ ունեն դրա համար, այդտեղ էլ եմ։ Կազյոլը, հա, բանի Բրատիսլավա։ Անենց արա ինչ հաց տվեցին։ Մենք Բրատիսլավա կազյոլ չենք գնացել, մենք Պրագ ենք եղել։ Հա, Պրագ կլինի Պրագի դե։ կազյոլ ենք։ Բրատիսլավայում էլ կա այս։ Հա, հա, դու ես եղել, ճիշտ է։ Սրճակներ, սրճարան կա, ֆրանսիական։ Մեջը մտնում ես, մտ թանգարան ա մի հատ։ Այնքան սիրուն ա, հենց Բրատիսլավայի կենտրոնում ա։ Ասա արջը։ Լուսինեի քրոջ փեսան էլ էր այդտեղ աշխատում ու ինքը ասել ամեն սնունդ Կամերան չի նկարում քեզ։ Շատ։ Չկա։ Ինչ ա ցավը տանում։ Ես սաղ տեղեր գիտեմ։ Էսի իմ ճամփեքն ա, հա։ Հա։ Արման։ Ավարի ցավ ա։ Էսի ստից բան ա, էսի։ Արման ջան, բան ունի։ Կայարանի տեղեն Մասիսի թագուհուն որտեղից տեսավ ճանաչեց։ Էդ էն ա, սա մեր Էդի ուրիշ կինո ա, եղբայր։ Հա։ Մենք առաջի անգամ իրար հետ αεροπորտում ենք հանդիպել։ Էլի աերոպորտում։ Այո։ Այ ինչ ա խոսում։ Ճանապարհի տանում են դեպի աերոպորտ։ Քո բախտդ միշտ աերոպորտում ա բերում, ապեր։ Այո։ Դրա համար ասի Մենք լավ։ նշանվել ենք, ճիշտ է, հեռախոսով խոսալ եղել է, ավելի շուտ ինձ 2002 թվական, 3 թվական էլի եկել։ 2004-ին եկա։ Հա։ Շատացանք մենք։ Ծանոթացանք իրար հետ ու եկա։ Բայց ինչ որ մի առիթի ներկայացել է, տեսել եք, թե Ոնց ասեմ, գնացել էի դպրոցում սեպտեմբերի 1-ի համար ինձ շորեր առնելու, ու մորքույս աղջիկը ասաց մնա։ Մորքույս Հա, Երևան ես եկել։ Հա, մորքույս տալը ինձ տեսել էր, հա, ասեց ունեց է Արմանի քուրը, մորքույս տալի աղջիկը ընկերուհին, Հա, հա։ աղջիկ ենք ման գալի։ Ես տեղ եմ Տենց բա մեր արդեն։ Հա, դու ստեղ էիր։ Հա, բա։ Տենց եկան, տեսան ու ողջ եկան, 16 տարեկան եկան, նշան դրեցին ինձ, 17-ից լրացավ եկա ստեղ։ Նշե, որ ես 40 տարեկան էի վախ։ Դու 23, 24 տարեկան էր արդյոք։ Կարգին մեծ տղա ես էլի, ապեր։ Դե որ։ Բան։ Ինքնուրույն գնաս Եվրոպա ապրես, սկսես ամենից զրոյից։ Չէ, նա, երեխեք ջան, բախտավոր լինեք ձեր բալեքով, ապրեք, ծնող։ Ապրելի 7-ին հեռացավ մեր 23 տարի։ Ապրելի՞։ Ապրելի 7-ին։ Արա, դե կարեք, ես ծնունդիս օրը կհիշեմ, ապեր։ Բա։ Տենում ենք երեխեք, ինչ հետաքրքիր պատմություններ կա։ Հեսա հասնում։ Ամեն մեկի, չէ, պատմությունը մի հետաքրքիր կինո է։ Էս, այնտեղ են գնալու։ Այնտեղ այնքանով եմ սիրում, որ բան ա, ավստրիական ինքը բան ա, հետո սենց ինչ-որ մի հատ հավեսով տանավարի բերում են, էլի, ինձ բաներ չէ, էլի, նկարնավ։ Հա, էլի ինչ-որ ավստրիական շունչ կա, մտնում ես այնտեղ, իրանք էլ իրանց այդ, Իրանց մոտեցումը ամեն ինչը Հա։ շատ լավ է։ Իրանք էլ են շատ պիվա խմում ես։ Այո, իհարկե, իրանք շատ պիվա խմող չկա։ Բայց երևի ամենաշատը չեխերն ու բանը, Պրագայը, Դե Մրագա։ նրանք չեմպիոն են, չէ, Բելգիա, вообще-то լսեցի, կարդացի, վայեցի, հենց բելգիացիք են, որ ամենաշատ պիվա խմողներ իրանք են։ Մենք Բելգիան ուրեմն մի հատ տեղ մտանք, այնտեղ 330 տոլ 300 քանի տեսակի պիվա ունեն։ Ինչ ա խոսում։ Հո, հա։ Այն կարգի, որ պիվան մենակ զապիվատ ենք անում։ Հա։ Ուղքն է այդ օբյեկտը, նա չի որ բան ենք, հեռու ենք Չէ, ելնում։ ես ուղղակի իրար հարցնում եմ, քանի որ ես որ կանեմ, իրար հարցնում եմ։ Մենք մեր ավտոյի մեջ ամեն ինչ Սիրուն է երկնքի։ Կազմակերպած եկանք, եղանակն էլ մեր վրով արեցինք։ Եղանակն էլ եղավ։ Ահա։ Ապե, աստեն այ, էլի, ինչ, Չեմ աստե սիրում տեսնել, գիտես, չէ, ես իմ միշտ իմ հետ իմ խասյաթ։ Այ, հին սովետական ձևերով, էլի, Ես էլ ոչ։ վերջերս եմ սկսել ստից։ Դե չէ, չեմ սիրում։ Եկանք, հասանք։ Սիրուն տեղ ա, ոնց որ պրիատնի հավեսին։ Արտուր ախպեր, եկանք ապերս։ Եկար հասանք։ Եկանք, հասանք մի կերպ։ Ճամփեն ցույց տվի։ Ճամփեն ցույց տվի, եկանք։ Քաղաքի մեջով եկեք, է, թե տռասով։ Չեմ կարող ասեմ, չէ, տռասա չենք մտել։ Այս տռասով էլա։ Դու գիտես ինչ տղա ես, թե չափի։ Հետո թալցել այս այդ երեխեքին ուղարկեմ մի հատ տռասին ալեփ կառնե, խփնենք վրա, տռասով եկեք։ Վերջացավ։ Արա, ինչ հավեսին տեղեր ունեք դուք, ընկեր, դե էլ ա տենց է գյուղավարի, տնավարի տեղը։ Հա։ Ես այս էլ պիվի պանելու։ Ես հեսա պիվի են անելու։ Ջոգին ինչ ասում, ասում Հա? ես ավելի լավ տեղ կա։ Դու գիտես։ Ընկած էլ աստղ է։ Հա? Այն սիրուն հետաքրքիր տեղ անգել։ Լիժակ շոուի ատրիբուտներն են։ Նստի, Անդրանիկ ջան։ Այս մեջների Ես մի քիչ ավելի դուրս կմնամ, որ հելեմ մտնեմ։ Ինչի համար։ Այս ցեն ես ուզում ոչ, համար է։ Քիչ դուքի առաջ։ Բայց այնտեղ էլ է տալի։ Աղա, Samsung-ին է տալի, թե իրենց էլ ալի։ Չէ, iPhone-ից է կարամ տամ, ծանոթի միջոցով։ Բայց մեկ ասեք, որ Samsung-ից լավը չկա։ Այո։ Ես Samsung-ի ֆեն ենք, չէ՞ մենք։ Մենք ես որոշ խաչքար iPhone առնել, ասեցի մեկը ինձ չեն ընդունել, սենատուր է, ասեցի չեք ընդունի, ես ինձ Իրան լրիվ մենյուները, որ հավանում Այս սրանից ենք բեկարել ձեզի, այս էլ է քեզ սրանից, կոլագետ ռյուբը, Այս քեզ աղբերս։ Իսկ իրանց շորերը դիվան որ դնում են, ընկեր, անես տպավորություն է, հեսա պիստոլետ հանել է գյուլի են, Արիզոնայի կինոների նման, կաուբոյների են, որ մտնում են։ Այս ու պիվա ես հանում, ապա շոտ է, չէ՞։ Իրանց տունը են ապե։ Արման, էս իրանց, էստեղի, տեղի, տեղի։ Իրանց տրադիցիոն բիվետից է, սենց բաներն է սիրուն, դա մենք տակը, լսեն այ։ Հələ էսի մի տակը մի հատ։ Հələ բեր աղբերս։ Օտակլին իրանց բանն է։ Պապիրոսս է։ Բարի ապեր, երեխեք ջան։ Դե բարով տեսանք։ Ասացիք սենց են անում, պրոստ խոսք, պրոստ, կենաց։ Մի վայրկյան, արել ինչ կա դրանի։ Ես Բեր ես օրեն։ Մի վայրկյան, մի փորձեմ լավն է, լավն է, մի վայրկյան, Ընկեր, հանգիստ էստեղ Լուսո, երեկ ես վաղ հանդիպեցինք Զվարթնոցում, այսօր ստեղ ենք բոլորը միասին։ Աստված բոլորին պահապան։ Ես ասեմ միասին խմենք, Մի բան, ամենայն դեպս հեսա բերվել։ Հետո հետաքրքիր անում հավեսին բանա փափուկ է։ Մեր, այո։ Դրեք կստես, դե քաշ են, երեխեքը։ Խաշի հոտ եկա։ Չափ վեր է, արա, այս ինչ չափ վեր է, ախպեր։ Էլի որ խոտ են քաղում ավակը։ Եղանով է բերել տղեն, հա։ Գիտեք ինչ արեք, կարաք հիմա վրայից վերցնեք դրա։ Արա, ընկեր, ես ինչ։ Արա, որ ասում եք, տնավարի հաց են ուտում ստեղ։ Էսի ավստրիական, հա։ Ավստրիական իրանց Մեջը պանիր է մեջը։ Ասեմ է։ Կդրեցի ամոյնը։ Էսի սախտոր յոթ եկավ անում։ Ջանա։ Բայց սխտորը լավ է։ Սխտորը թարմ է։ Եկի հավի բանը կրծքամիս է։ Արման ախպեր։ Բարի գունես, բարի, բարի ախորժակ։ Արտուր ապեր։ Երեխեք ջան, Լավ եք անում, որ սենց մարդկանց հետ եք հանդիպում։ աշխարհի բոլոր հայերին, Մեկ հատ ուտող Երեխեք, երեխեք ջան, Էսի գիտես որն է։ Հա։ Ասի դա հաց ուտեք։ Ոչ, աշխարհի բոլոր հայերին Աստված առողջություն տա, հաջողություն, բոլորը միանան մեկը մյուսի հետ, լավ օրեր ունենան։ Բարի ախորժակ, Ամենավատ սեղան էսի է ախպերս։ ջան ախպեր։ Մեզի տեղն ա, լքիչել ա մեզի։ Հուսացի, մյուս անգամ գա, չէ՞։ Լուրջ ջան, ուր ենք եթում։ Տեսա՞ր այդ թվերը։ Հիմա Վիեննայից գնում ենք Բրատիսլավա, որովհետև իմ ծնողներս էլ են ուզում ձեր հետ ծանոթանալ։ Մենք գնում ենք մամա, Մամայինցս, պապայինցս տուն։ Չեն ասում մամային։ Չեն ասում մամային։ Պապայինցս տուն։ Լավ, հերանցս տուն։ Հերանցս տուն։ Գնում ենք, որովհետև իրանք կոֆե խմելու, համեցեք մեզ հետ։ Դու կգաս մեր հետ։ Արեք մեզ հետ։ Արման, արի սենց մի հատ բան անենք, էլ երեխեք մեկ հատ քնացեն։ Արման ջան, գնանք մամայի։ Զանգ է խոսացել Արման։ Չէ, գնանք մերոնց տուն կոֆե խմելու, համեր ձեզ կժանան։ Հա, երեխեքը Ուզում եք գնանք ձեր Բրատիսլավա, Հա, դե չէ, լավ է։ Հա, բայց էդի նորմա է, էդի պիտի տենց։ Միանշանակ նորմալ է։ Բայց իրոք մի հատ են նացիոնալի են կաշվից շորտիկ։ Շորտիկը ո՞րն է, բանը, հա, շորտիկը։ Թուն բանը, թուն բանը։ Դե մեր ազգը Դու քո շորերը տնտե չի։ Մեր ազգը շարժվեց դեպի հերանցը տուն։ Հերանցս տուն, Բրատիսլավա։ Նայ ոնց է ուրախացել։ Նայ, նայ։ Ոնց է ուրախացել։ Շատ լավ է։ Չէ, ասում եք ավտոն ես։ Դուք էլ մեզ միացաք, չմերժեցիք։ Մենք այն անկոչ հյուրերից ենք, մեզ ով Ես շատ սիրում եմ։ Լավ է կոչված եք, ինչ ոնց է Հենց այդ է ամենահետաքրքիրը։ Ստե, բայց կարա սա պահով ձեռքերում են։ Ես արդեն Ես էսի բացում եմ անց, որ բայց մամա էս տանում է բացում։ Մենք մի երկու հանգարանք հետո մտենք Էն տնբրլիկի վրայինը ինչ դերախաղում։ Ա, ոչ, են ավտունը։ Լանք։ Всё։ Ես 5 հոգի ունեմ։ Ախպեր, ես կարամ 7 հոգի իմ հետ տանեմ։ Պլյուս ինքս։ Մի վարքա, 1, 2, 3, 4, 5, 6, 7։ Արա, տո սաղ ենք կարում տանեմ, եկեք։ Արեք, արեք։ Գնացինք։ Վա, ախպերս։ Շատ Եկել է տենց։ Պարիատնի եղանակ է։ Դա անձրև է եկել։ Այն ժամանակ, երբ որ մենք ներսը նստած էինք, ապեր։ Հովացել է, այսօր քնելու եղանակ Մենք արդեն։ այս պահին շնորհակալություն ասենք Աստծուն, որ մեր հետ է այսօր ու ընդմիշտ եղբայրս։ Ես вообще-то ասի, ես կամ ձեր հետևից вообще։ Խավդ տանեմ, բրատս։ Բա ախպերս։ Ես ով քնի, ինչից ես խաբար։ Արտակ։ Ապե քանի հոգի են գալի Բերյանի վրա։ Արի, Վարդան ջան։ Որ հաջող ասեն։ Հա, մի վար։ Բա որ ասում է։ Բայց ցավը տանեմ, ջերմ բարևներ։ Բայ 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 բայ։ Հա, լավ, օքեյ, nice to meet you also։ Լավ ժամանակ։ Ինչ ասի։ Մյուս անգամ որ կգանք, կգանք պապային էլ կտենանք, հա, Արտուր ջան։ Bye։ Բայ բայ։ Ես էլ հեսա կտանեմ։ Դες ավտոս։ Մասկը չէ, դրա բաներ են։ Հա, մի Վանյա ջան, привет, ապերս։ Привет, брат։ Հələ մի հատ լույս արա էլի ստեղ։ Հələ տես ինչ ասում Արտուրից բան ասում ապերս։ Բարև, ով է։ Ախե, դու կարում ես այդ հաս, խոսքի միջև։ Ո, Սանյանը։ Սլովակիայի տռասը։ Սան ջան, привет։ Մտերից պիտի մտնես բաներ։ Կերած խմածները տանուշ ախպերս։ Ապրեք, ապրեք։ Լավ եք, Սան ջան։ Միշտ լավ է։ Լավ ցավը տանեմ, մեր հրաշք ժողովրդի մի լավ մարդկանց մոտ ենք, ոնց վատ կլինենք։ Հա, հա, օքեյ, հա, այն բանի վրա Շատ մոստի լավ, Սան ջան, դու ոնց եք, ապեր։ Մոստի վրից կանցնես, սա մոստի վրից Լավ, դե, կանցնես, Սան ջան։ ինչ անի ախպեր։ Ոչ, ախպերս գնացինք Բրատիսլավա։ Գնացինք։ Մնում է գնանք։ Մի Արտուրի մոտ ով է, մենակ բանը, Արմինեն։ Երեխեն մնաց։ Արտուրի մոտ չէ։ Արտուրի մոտ մարդ չկա, ախպեր։ Մենակ բաս Աղջիկն է, Արմինեն է։ Էդ կնանիք սաղ մի ավտոմատ, հա։ Բա, Արա, ինչ ես խոսում։ Ասի, հա։ Արտուրին թողինք թեթև թեթև, քյասար, մենակ մենակ։ Արտուրին էլ կարա ենք տանենք պրինցիպ։ Ավտո թողինք ստե։ Արտուրին գալով է, երեկ էլ ավտո թողել է բան, Չեխիա։ Միացրե։ Պիտի ձենը բարձրացնես, եթե դու ես։ Ոն ինքն է կպել, դրա համար Հա։ Դու ես, չէ՞։ Հա։ րոպե, դու քո մոտից բարձրացրես 3000։ Քո մոտից դի բարձրացրես ապեր։ Ուրիշ ճամփա էլ կար, ապե։ Դունայը նորից անցանք մենք։ Ապե մենք քիչ չջոգինք, երբ մտանք Բրատիսլավա, դու ասում ես։ Այսինքն Սլովակիան երբ անցանք, երբ մտանք։ Էն նն տեսանք վերջին անգամ։ Հետի չէ, հետի այնց ես գալիս քիչ ես ջոգում։ Նն նշանակում է Նիժնի, հա։ Նիժնի Ավստրիա։ Նիժնի Ավստրիա։ Աջան։ Ստե ես գալի։ Պերեբոյ հա աշխատում ապե։ Հա, լավ չես ուզում։ Զոսվելի է ապե։ Зарядочник։ Ոնց որ ապագայից մարդ գալիս։ Զենենը ոնց որ ապագայից։ Լավ, լավ։ Երևի։ Սկիչ երև։ One։ Երևան։ 100 կիլոմետր է։ Արմանը, դեմի GF-ը ինչ ես կպցրել հետը։ Դեմի թե բանը տառերը GF-ը։ Համարների։ GF-ը դի չեմ կարող փոխեմ։ Չես կարող փոխես։ Մեր բանն է։ Ես էլ ասի ուրիշ պազիվներ է։ Չէ, չէ։ Այս եկավ այս մերս։ Չէ, ցավը տանեմ։ Արդ հիմա ուր։ Ну говори։ Շուշեն փակի։ Փակա։ Հա, դե հենց ապեր, բայց սենց նորմալ է, արդ։ Иди ко мне։ Արդ լավ էլ գազավատ ես անում, ապեր, թեթև, թեթև։ Հələ լավ չի դա։ Այսինքն Չէ, բայց ավգոն արեց։ Հենց էլ անում շտրաֆ լինեի ոնց որ, հա։ Ավգոն արեց։ Ըստ 170 է մաքսիմում։ Հա, տենց, հա, 150-ից ավել բլոկիրովկա։ Իմ 170։ Բոլոր կլոնիկից են գալիս։ Հազար բարի, հազար բարի։ Բարև ախպեր։ Ոնց ես, Հանե ջան։ Ուրախ եմ, ուրախ եմ, ցավոք բարի։ Արտուր ջան, արի մի ամանչ։ Գիտեք առաջ մի հանեք ոտեներ, հանգիստ անցեք առաջ։ Հանե, հանեք շատ։ Իմը ինչ գործ ուներ չեմ ալել։ Դու ինչ դու փեսա ես, ինչ է։ Փեսա չեմ արա, խավոր է։ Խավոր ես։ Բացի։ Փեսան ես ոնց ես կհանե։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց ես։ Ոչինչ, դու Ես հոբիտ եմ։ Բարև, բարև ձեզ։ Ոնց եք։